Mr. Line, Hamov Jur, Patmakanah Puritz. Իսկ կարող եք ասել, պայթյուն է եղել հրդեհի վրընկման, ինչ մարամը։ Ոչ իման չենք կարող ասելու, չունենք տվյալներ։ Նախնական տեղեկություններով դեպքի վայրը որպես այդպիսին որն է եղել։ Ես չեմ կարող ոչ մի ինֆորմացիա տամ։ Բայց դուք դեպքի վայրից եք, չէ՞ գալիս։ Հա, բայց մենք հրդեհաշիշման աշխատանքներ ենք կատարել, այդքանով ովսյո բան չի կարող։ Հրդեհը գնել է, ես իրավասություն չունեմ, չեմ կարող։ Հրդեհը մարդ